Նիկոլ Փաշինյանն աշխատանքայինացով մեկնել է Իրան, նա Թեհրանում կմասնակցի Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսի, արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանի եւ նրանց ուղեկցող անձանց հարգանքի Թուրքիա եւ ցավակցություն հայտնելու պաշտոնական միջոցառմանը։ Մայիսի 19-ին տեղի ունեցած ուղղաթիռի աղետի հետևանքով հիշեցնենք, մահացել են Իրանի 8-րդ նախագահ Էբրահիմ Ռայիսին, արտգործնախարար Աբդոլահյանն ու եւս 6 հոգի Իրանում հնգորյա սուքի հայտարարվել։ Զովասների մարմինները տեղափոխել են Թեհրան, նախագահ Ռայիսի հուղարկավորությունը տեղի կունենա մայիսի 23-ին նրա ծննդավայրում Մաշհեդ քաղաքում։ Իրանի նախագահին եւ մյուս պաշտոնյաներին տեղափոխող ուղղաթիռի թռիչքի ընթացքում եղանակային պայմանները բարենպաստ են եղել։ Երկնքի միայն մի հատվածում է անպամած եղել։ Ըստ Իրնա գործակալության, այս մասին հայտարարել է Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավար Ղոլամ Հոսեյն Իսմայիլին։ Նա եղել է Ռայիսին ուղեկցող մեկ այլ ուղղաթիռում։ Թռիչքից կես ժաման Սունգունի պղնձահանքի մոտ անպամածություն կար, բայց մառախուղ չէր։ Միգուցե Կերչի խորքում մառախուղ էր, բայց մեր ճանապարհին մառախուղ չկար։ Ամպերը մի փոքր բարձր էին ուղղաթիռից։ Ուղղաթիռի օթաչում, որում նախագահն էր որպես հրամանատար, մեզ հրահանգեց բարձրանալ ամպերից վեր, պատմել է Իրանի նախագահի աշխատակազմի ղեկավարը։ Նա նշել է, որ մյուս երկու ուղղաթիռները կատարել են օթաչուի հրահանգը, իսկ մոտ 30 վայրկյան հետո իրենց ուղղաթիռի օթաչուն հասկացել է, որ նախագահի ուղղաթիռը չկա։ Իսմայիլին ասել է, որ ինքն է կապ հաստատել Այաթոլլա Մուհամմադ Ալի Ալ-Հաշեմի հետ, որից հետո պարզ է դարձել, որ ուղղաթիռը կործանվել է։ Նա նաև հայտնել է, որ Ալ-Հաշեմը մոտ 3 ժամ դեռ պատասխանում էր զանգերին։ Ողբերգության վայրում պայթյունի ձայն չի լսվել, կրակ եւ ծուխ չի երևացել։ Վերանորոգվելու են Տավուշի մարզի Ոսկեպար գյուղի 7-րդ դարի Սուրբ Աստվածածին եկեղեցու տանիքածածկերը, հայտնում է ԿԳՄՍ նախարարությունը։ Գերատեսչության մասնագետները հերթական շրջայցներ կատարել Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի հուշարձաններ։ Մշտադիտարկման արդյունքում պարզվել է, որ Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցու տանիքածածկերը խիստ քայքայված են, ծածկասալերը մաշված ու վնասված, դեղումների արդյունքում առաջացած խոնավությունը ներթափանցում է եկեղեցի։ Նորոգման աշխատանքների իրականացման մրցույթ կհայտարարվի։ Փորձել են Հրկիզը Կապանի համայնքապետ Գևորգ Փարսյանի ավտոմեքենան, հայտնում է Շամշյանքոմը։ Նշվում է, որ երեկոյան ժամը 19:30-ի սահմաններում ոստիկանությունը հազանգ է ստացվել, որ Կապանի քաղաքապետարանի եւ մշակույթի տան մոտ ավտոմեքենա է այրվում։ Մինչ փրկարարների ժամանումը քաղաքացիները մարել են կայանված Lexus-ի դիմային հատվածում առաջացած կրակը, դեպքի փաստով փաստաթղթեր են նախապատրաստվում։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը տեսակոնֆերանսի ձևաչափով զրույց է ունեցել Ուկրաինայի Գերագույն Ռադայի նախագահ Ռուսլան Ստեփանչուկի հետ։ Զրույցը տեղի ունեցել Ուկրաինական կողմի նախաձեռնությամբ։ Նշվում է, որ զրուցակիցները քննարկել են անվտանգային իրավիճակը Հարավային Կովկասում եւ Ուկրաինայում, Հայաստան-Ուկրաինա միջխորհրդարանական կապերի ընդլայնման հնարավորությունները, ինչպես նաեւ փոխադարձ հետաքրություն ներկայացնող այլ հարցեր։ Զրույցի այլ մանրամասներ չեն փոխանցվում։ Ռուսական կողմը հայտնում է Բելգրադի մարզում 3, Կալուգայում 1 ուկրաինական անօթաչու որ չնչացնելու մասին, այս մասին հաղորդել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ուկրաինան բարբերաբար գրոհում է Ռուսաստանի սահմանամերձ Բելգրադի, Բրյանսկի, Կուրսկի եւ Վարոնեժի շրջանները։ Ռուսական ուժերն էլ մեծ ինտենսիվությամբ հարվածում են Ուկրաինայի մեծությամբ երկրորդ քաղաքին՝ Խարկովին եւ Խարկովի մարզի բնակավայրերին։ Մոլդովան դարձել է առաջին երկիրը, որը Եվրամիության հետ անվտանգության եւ պաշտպանության պակտ է ստորագրել, այս մասին նշել է Եվրոպական դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը։ Այս գործընկերությունը կուժեղացնի երկրի կայունությունը, թույլ կտա անվտանգային մարտահրավերների դեմ համատեղ մոտեցումներ մշակել, ավելի արդյունավետ կդարձնի մեր ներգրավվածությունը եւ թույլ կտա բացահայտել համագործակցության նոր ասպարեզներ, X սոցիալական ցանցում գրել է Բորելը։ Նա ընդգծել է, որ Մոլդովան չնայած ներքին եւ արտաքին հակազդեցությանը առաջ է ընթանում Եվրամիության ինտեգրվելու ճանապարհով։ Եվրամիությունն իր անդամ երկրների հետ միասին անվտանգության համաձայնագիր է պատրաստում նաև Ուկրաինայի հետ, որպես G7-ի Վիլնյուսյան հռչակագրի շարունակություն։